Շնորհակալություն։ Սաղաթ մարմնաշար մի քանի խնդիր հա մի երեք օր այսօր նախարարության արչեւ պատրված եւ պետք է լուծի կնավորենք այն։ Ուրեմն նախարարության արչեւ առաջնահերթ կան խնդիրներ, որոնք այսօրվա լուծում են պահանջում, դա եւ տրանսպորտը եւ ճանապարհաշինությունը եւ շատ ավելի կարեւոր է նաեւ մեր ապագայի տեսլականը, թե ինչպես ենք մենք տեսնում խնդիրների լուծումը եւ թե ինչպես ենք դա համադրում պետությունը, որտեղ պետք է գտնվի ապագայում այս ամբողջ կառավարության երկարաժամկետ պլանի եւ տեսլականի հետ։